Ինչ հաճելի է։ Ծտերի ծլվլոցը, բուի ձենը։ Սա մեր համայնքն է, Դարբնիկ համայնքը Մասիսի շրջանի, որտեղ ես մեծացել եմ, որտեղ ես նու չեմ սովորել, բայց ընկերություն, շրջապատ, ջան ջիգրություն եւ այլն, որտեղ ես տենում եմ իմ ապագան։ Սա մեր Մասիսի շրջան, գյուղ Դարբնիկն է։ Սա մեր ապագան է։ Մեր ապագան չենք տա, որ թուրքանմանները ոտնակոխ անեն։ Ամսի 7-ին մենք գնալու ենք եւ մեր ձայնը տանք արժանի մարդկանց, որոնք արժանի են այս երկիր ղեկավարելու եւ թացը չորից տարբերում են ու անգրագետ չեն։ Ինչ հաճույք չէ թութը, բարդին։ Այսի ոնց ա ուզում ես երկիրը դա, կամ Արարատ սարը լստե նայի։ Արա ոնց ա էսի ուզում մեր մտքից հանի Արարատ սարը։ Հա? Լստե նայի գեղեցկությունը։ Մեր Արարատ սարը ոնց ա ուզում հանի։ Հա? Նիկոլ, ոնց ես Արարատ սարը հանում։ Ոչինչ, կամացից ամեն ինչ հետ ա գալու։ Ստե նայ, գեղեցիկ, հպարտ։ Աշխարհում սենց սարեր չկա, սենց բնություն չկա, սենց երկիր չկա։ Ու սրա տեր տիրակալը մենք ենք։ Անպայման չի ընդ ապրես։ Արարատ սարը կյանքում թուրքի հետ չի ասոցացվել։ Արարատ սարը միշտ եղել է հայի հպարտությունը, հայի ազգի հետ ասոցացվել։ Ստե նայ արա։ Ու այս սարերը ինքը ուզում ա ասի, որ մենք մերը չի։ Արա մերն ա, մերը, հասկացի, տղա ջան։ Հուսով եմ ամսի 7-ից հետո, ամսի 8-ին դատարանի դեմն ես կայնելու։ Քեզնից ինչ օպոզիցիա արա։ Դու օպոզիցիա արժանի էլ չես, դավաճաններ։